Հարգելի հերենակիցներ, մինչ մեր լեգենդար հրամանատարի պարզապես ապշեցնող սխրանքներին անցնելը, որոնք հիացրել են մեր զինվորներին, շատ կարճ ու համառոտ նշենք լեգենդար հրամանատարի անցած ուղին։ Կարեն Աղասու Ջալայվյանը Քյոխը ծնվել է 1971 թվականի հունվարի 25-ին, Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի գնդապետ է, հայտնի եղնիկներ զորամասի հրամանատար։ 2015 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հրամանագրով Կարեն Ջալայվյանը պարգևատրվել է հայրենիքի մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով։ 2016 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հրամանագրով պարգևատրվել է արդեն մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ 2020 թվականի հոկտեմբերի 1-ին հայ-ադրբեջանական պատերազմի ընթացքում Կարեն Ջալավյանը Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի կողմից պարգևատրվել է Արցախի բարձրագույն պետական կոչման, որն է Արցախի հերոս։ Կարեն Ջալավյանը մասնակցել է Արցախյան առաջին պատերազմին, 2016 թվականի ապրիլյան պատերազմին, ինչպես նաև 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսված Արցախյան երկրորդ պատերազմին։ Պարզապես ապշեցնող և հուզիչ ու հզոր պատմություն կապված լեգենդար հրամանատար Կարեն Ջալավյանի, նույն ինքը Քյոխի մասին։ Հարգելի հերինակիցներ, ձեր ուշադրությանն ենք ներկայացնում մեր հերոս զինվորների հետաքրքիր պատումները նվիրված մեր հրամանատարին։ Արտյոմ Տանանյանը պատմում է. Պատ, երազմի և խաղության հերոս Կարեն Ջալավյանը, կամ ինչպես իրեն ասում են Քյոխը, Արցախի ազգային հերոսի կոչում ստացավ հենց մարտերի ընթացքում։ 20 տարի առանց արձակուրդի, զինվորի հոգսով ու զինվորի կողքին, կյանքը բանակին նվիրած հրամանատարը հերոս է յուրաքանչյուր օր։ Քչախոս ու համեստ հրամանատարի խստության վերաբերյալ բոլորը գիտեն, սակայն նրա բարությունից ու սրտացավությունից ավելի շատ են խոսում։ Տպավորություն էր, որ կարծես երկրորդ հայրդ լինի, որը պիտի 2 տարի խնամի քեզ, ասում է նախկին զինծառայող Արտյոմ Տանանյանը, և հավելում, զինվորները զորացրվելուց հետո էլ հիշում են հրամանատարի հետ առաջին հանդիպումն ու նրա բոլոր արտահայտությունները։ Հրամանատարի բոլոր խորհուրդները մտապահում են մեկ մարդու պես։ Հիշում եմ, երբ դեռ նորակոչիկ էի, առաջին անգամ հանդիպեցինք հրամանատարի հետ, ասաց, միշտ հիշեք, հավատով կարող եք հաղթել թշնամուն, ասում է նախկին զինծառայողը Տիգրան Հովանիսյանը։ Բանակի ու հայրենիքի մեծ նվիրյալը հոգատար է յուրաքանչյուր զինվորի հանդեպ։ Զինվորները հիշում են, որ դատարկ ձեռքով երբեք զորամաս չէր մտնում, ասում են միշտ գալիս էր քաղցրավենիքի տոպրակներով։ Երբ մտնում էին հրամանատարի սենյակ ու սեղանին շոկոլադ էր լինում, ասում էր շոկոլադ վերցրու։ Դե դու ուղղակի զինվոր ես, պարզ է, ամաչելով ասում ես չէ, պարոն գնդապետ, շնորհակալ եմ, չեմ ցանկանում, խիստոնով նորից էր կրկնում, շոկոլադը վերցրու, քեզ ասում եմ։ Դե արդեն պիտի վերցնեիր, պատմում է Արտյոմ Տանանյանը, դիրքերում էլ, ուրց տեսնելիս քաղում է ու զինվորներին հիշեցնում թեյի օգտակարության մասին։ Իր ձեռքով ուրց էր հավաքում դիրքերում ու ասում, որ եթե ոչ մի բան չկա, ապա սրանով կարելի է թեյ պատրաստել, հիշում է Տիգրան Հովանիսյանը։ Ջալավյանի նախկին զինվորները պատմում են, որ հրամանատարը տուն է գնում միայն կիրակի օրերին։ Եթե այդ ընթացքում հեռախոսին զորամասի ձանգ է գալիս, կայծակի պես հասնում է զորամաս։ Հրամանատարի սենյակի լույսը վառվում է գրեթե ամբողջ գիշեր, նույնիսկ իր երեխայի ծնվելու լուրը նրան տուն չի ուղարկել։ Բոլորը ասում էին, որ գնդապետի երեխան ծնվել է, բայց նա մեզ հետ էր, տուն չէր գնում, ու ես զարմանում էի, որ հայ տղամարդը կարող է իմանալ, որ երեխան ծնվել է ու չգնալ։ Հրամանատարը սպասեց, ինչպես միշտ, կիրակի օրվան, և հետո գնաց իր երեխային տեսնելու։ Կարեն Ջալավյանը 18 տարեկանից բանակում է, 90-ականների պատերազմից էլ սահմանին է։ 2016 թվականի ապրիլյան քարորյա պատերազմի ժամանակ մոր
համահավաք ստորաբաժանումը Ջալավյանի հրամանատարությամբ Թալիշի ուղությամբ 10 դիրքի ազատագրել։ Բարեկամներ, հավելենք, որ դժբախտաբար 2020 թվականի սեպտեմբերի 27-ին այդ չարաբաստիկ օրը Ադրբեջանա-Թուրքա ահաբեկչական և տերորիստական խմբավորումների մասնակցությամբ եղավ հարձակում Արցախի վրա։ Բնականաբար մեր հերոստաղաները կարողացան իրենց ոգու, իրենց հերոսության, իրենց պատվախնդության և իրենց ուժի շնորհիվ դեմ հանդիմալ դուրս գալ թշնամիներին և պայքարել ինչպես հերոս, ինչպես առյուծ։ Սակայն դժբախտաբար եղավ այն, ինչ որ եղավ, և այժմ մեր հերոսի ազատագրած դիրքերը այլևս մերը չեն, սակայն դա վստահ ենք, որ ժամանակավոր է։ Հիմա էլ Կարեն Ջալավյանի մասին պատմվում են բազմաթիվ լեգենդներ, վստահ ենք, որ այդ լեգենդները գրեթե 99.9%-ով համապատասխանում են իրականությանը, քանզի հրամանատարը, քանզի խիզախ սպան մշտապես է լինում այդպիսին, և նրա համար չկան այս պատերազմը հեշտ էր, այն պատերազմը դժվար էր։ Կարեն Ջալավյանի պես սպաները մարտի են նետվում զոհասեղանին դնելով սեփական կյանքը և պատրաստ են յուրաքանչյուր զինվորի կյանքի համար զոհաբերելու իրենցը, իսկ նման սպաների հետ վստահ ենք և հավատացած ենք, որ յուրաքանչյուր զինվոր էլ ավելի է ուժեղանում և կրկնակի եռանդով է պայքարում ու իր մեջ մեծ հավատ ունի, որ իր հրամանատարը և իր թիկունքում է, և իր դիմացն է, և իր կողքը, իր հրամանատարը, թե իր ընկերն է ու թե իր ծնողը, որ կհասնի յուրաքանչյուր նեղ պահին, ինչպես նաև կողջունի և քեզ այդ հավասար կկիսի քո սեփական ուրախությունը։ 1000 փառք մեր Ջալավյանին, 1000 փառք մեր քյոխին և մեր բոլոր հերոս տղաներին։